բոլորի վիտամինակումն է շանթի եթերում, ես ուզում եմ մի անգամից ասել մեր սիրելի հյուրերին եւ ներկայացնեմ ձեզ եւ այսպես բարձր ծափարություններ Շիրակ ֆուտբոլային ակումբ։ Ներկայացնեմ տղաների կազմը Արթուր Հարությունյան, Աղվան Դավոյան, Գևորգ Հովանիսյան, Արտյոմ Միքայելյան, Անդրանիկ Բարիկյան, Կարեն Մուրադյան, Դավիթ Մարիկյան, Նորայր Աբրամյան։ Բարի երեկո տղաներ։ Բարի երեկո տղաներ, ինչպես եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Խոսի մեզ հետ Արթուրը Հարությունյան։ Այո։ Այո։ Արթուր ջան, խնդրում եմ, եթե չեմ սխալվում, դուք հիմա գործող չեմպիոններ եք, ճիշտ է։ Այո։ Այո։ Գործող չեմպիոններին մի հատ տեքեք ծափը արենք։ Տղաներ, նախ շատ ուրախ ենք, որ մեզ մոտ լավ հաջողակ սպորտսմեններ են այստեղ տաղանդավոր նստած։ Մենք մի առիթով ենք հավաքվել, որը շատ կարևոր է։ Դուք գիտեմ, որ շատ շուտով մեկնելու եք Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ընկերական հանդիպում ունենաք Լոս Անջելես Գալաքսի թիմի հետ։ Ճիշտ է։ Այո։ Ովքեր չգիտեն, դա Դեյվիդ Բեքհեմի թիմն է։ Դա ճիշտ է։ Հա։ Ինչպես կպցրեցիք դա։ Կպցնել հլը չենք իմանում, ոնց են կպցրել, բայց տենց ասել են, մենք էլ տես տրամադրվում, մենք որ գնանք, թե ոնց հետ կգանք, դա առաջաստված, էլի, բայց պետք է գնանք։ Բայց պետք է գնանք հաստատ, թե ոնց հետ կգաք, թե կգաք, թե չեք գա, թե ամերիկայից ստացվի մնանք, թե չի ստացվի առաջաստված, թե Բեքհեմին տեսնելու եք։ Մայկապոխ։ Եթե չեմ սխալվում, Բեքհեմը էլ այդ ակումբում չի խաղում, էլի, բայց այնպես չի, որ մենք գնում ենք Բեքհեմին տնանք։ Ուզում եմ ասել, բա ուր եք գնում էլ։ Չէ, հիմա հաստատ հասկացա ինչի համար եք գնում, չէ, իրոք նոր ճիշտ ենք ասում։ Լավ տղաներ, ի՞նչ է նշանակում ընկերական հանդիպում ու ո՞նց ստացվեց, որ հենց իրանց հետ կամ հա մի հատ ասեք, կամ իրանց համար ո՞նց ստացվեց, ոչ հենց դուք։ Դե ճիշտն ասած, ես հետի չեմ կարող կոնկրետ բացատրեմ, բայց ինչ վերաբերվում է ընկերական հանդիպմանը, դա ակումբները իրար հետ ոնց որ ակումբի ղեկավարները համաձայնության են գալիս, այդ ժամանակ արդեն թիմերը դաթարի մեջ են առաջության ընթացքում ու ընկերական հանդիպումներ են ման գալիս, այնց իրար արցփորձ են անում, թե որ ակումբը որ ակումբի հետ կարելի է խաղալ։ Ահա։ Ու ստացվեց, որ Facebook-ով ստացվեց, երևի գրին քարտով այնց։ Շատ լավ, լավ, ասենք դուք ձեր թիմում ունեք նաև մարզիկներ, որոնք արտասահմանից են եկել, չէ՞։ Հա։ Այստեղ չեմ նկատում։ Չէ, ճիշտն ասած, իրանք չկան, երևի խնդիրը նրանում է, որ չեն հասկանա հայերեն, տենց հետո։ Ընդհանրապես չեն խոսում հայերեն։ Չէ։ Մի քիչ գոնա չեմ։ Մի քիչ դե հա, տենց առավոտ շուտ որ տենում ենք, այդ վաղ բարով է, բա։ Բարը։ Բայց ո՞նց էք որ ասել, լեննականի акցենտով, թե։ Հա, պատկերացեք, լեննականի акցենտով են խոսում։ Ինչ խեք։ Հա, ունենք Սևամորդ, Սևամորդ, որ իրոք ամեն առավոտ տենորից ասում է ինչ խեք։ Որտեղից է Սևամորդը։ Կոտդիվարից։ Աֆրիկայից։ Ահա։ Հա, Եթե չեղելա, որ իրան ասեք, արերտան քյալա ու դենք, ինքն էլ ասել է, այսա կանի գնամ Աֆրիկա, դες մարդու քյալա են վերում։ Չեղելա։ Ինչն ասած, ես որ Երևանից եմ, տենց ինձ են միշտ տենց ասել, բայց քյալա ու դենք մարդու։ Բայց դու էլ չես գնացը։ Մի անգամ գնացի ու տենց գնում եմ միշտ։ Լավ տղաներ, մոտավորապես ժամկետ կա, երբեք գնալու, որ հա, եթե չեմ, ինչքանով մենք տեղյակ ենք, ու փետրվարի 15-ին արդեն այդ հանդիպումը պետք է կայանա, նո երևի փետրվարի 10-ից այնտեղ պետք է լինենք։ Շատ լավ։ Իսկ լավ կարող եք ասել, ինչու են մեզ մոտ հիմնականում քիչ մարդիկ գալիս ստադիոն ֆուտբոլ դիտելու։ Չէ, օրինակ ես համաձայն չեմ այդ միտքի հետ, երևի դուք նկատի, օրինակ ես ես շատ եմ տեսել մարզադաշտում։ Ինչպես։ Ես այդ քչերից եմ։ Չէ, ես այսօր հավաքականն եմ, որ հանդիպումը լինում է, ինձ թվում է մարզադաշտում դաժե տեղ չի լինում։ Հա, հավաքականը հա, այտենց լինում է, իսկ լինում է հենց որ հավաքականը չի լինում, ակումբային խաղերա լինում, քիչ մարդիկ են գալիս։ Ինչու՞ նա խնդիրը։ Կարո՞ղ է ստադիոնն է մեծ, մի 20 հոկանոց ստադիոն լինի կլցի։ Չէ, այտենց խնդիր չկա, հիմա նորմալ է։ Բայց ասեք, որ հայկական ֆուտբոլը հիմա բարձունքի վրա է, վերել կա ապրում ամենայն դեպս։ Ասեք, որ դա դուք եք ասում արդեն, այդ մեծ բանա, որ դուք ասում եք։ Չէ, իրոք եմ ասում, այդ մեծ վնասա, որովհետև չգիտենք ինչ ասենք ֆուտբոլի մասին, ժամը։ Չէ, մեր ֆուտբոլը շատ լավ է։ Մեր ֆուտբոլը շատ լավ է, մարդկանց։ Բայց մենք ֆուտբոլը ենք էլ չգիտենք ինչ ասենք, մեր գործին է խփում այդ ապրում։ Մենակ ուրախացեք մեզանով, այդ ամենալավ։ Չէ, մենակ ուրախանում ենք ձեզանով, լավ եկեք ծափարենք տղաներին, վերջ Տղաներ, դուք գնալու եք ընկերական խաղի, ես համոզված եմ,
ու շատ շուտով գնալու եք ուղակի մրցույթների նման թիմեր հետ ու էլի հաղթելու եք։ Մի բան եմ ուղակի ձեզ ուզում առաջարկել, մենք վիտամինով միշտ գնում ենք ֆուտբոլ ենք խաղում, ու նա չի որ շատ լավ ենք խաղում, բայց դե մենք մեր ոնցով կիսվում ենք, խաղում ենք։ Մենք կարող ենք ձեզ հետ օրինակ խաղալ։ Հա, խիչ։ Բայց որպեսզի մի քիչ արդար լինի, գիտենք որ դուք ուժեղ եք, մենք փոխվենք դարպասապահներով, ձեր դարպասապահը գա մեր դարպասները պահի։ Հա, ես մեր դարպասապանն եմ, ես կամ ձեր մոտ, հա, տենց։ Գազ մեր դարպասները, պայես որ մի քիչ արդարել։ Վաչենկա, մեր թիմ, մեր դարպասապահի, տենց տեղա փոխվենք։ Հա, վաչ, մեր դարպասապահը Չարենցնա ճիշտ։ Չարենցը։ Մեր դարպասապահն է գա ձեզ մի քիչ խան։ Հնարավոր է։ Հնարավոր է, խիչ։ Հնարավոր է։ Ես իրոք լուրջ եմ հարցում, որտեվ մենք շատ ենք ուզում։ Հնարավոր է։ Մեծ հաճույքով, մենք էլ, հա, հա, ոչ է։ Գրվեք հիմա։ Հա, անպայման, մենակ Ամերիկայից հետո, հա։ Մենակ Ամերիկայից հետո 2 հոգու հետ ենք խաղալու։ Որ ամբողջ ամբողջական լինի թիմը։ Դե լավ, տղաներ, ձեզ հաջողություն ենք մաղթում, շնորհակալություն, որ մերի ունեք, եւս մեկ անգամ բարձր ծափարենք տղաներին։ Բրավո։ Անցնենք առաջ, մարդ, ում կարծում եմ ձեզ մեծամասնությունը Երևանի փողոցներում տեսել է եւ անտարբեր հաստատ չի անցել, դուք եկեք իրեն ներկայացնեմ, հետո անունը կտամ։ Տեսել եք ալեհեր մի ժամանակակից սիմպաթիշնի պապիկ ռոլիկներով այսպես քշում է փողոցներով։ Ծափարեք Լևոնին։ Բարի երեկո ձեզ։ Բարև ձեզ, բարև։ Դուք մեր քաղաքի կոլորիտներից եք, ես այդպես եմ համարում, որովհետև իրոք մարդ չկա, որ անտարբեր անցնի, երբ որ ձեզ տեսնում է անվաչմուշներով, այսպես քաղաքով սահելիս։ Ինչպես ստացվեց, ինչպես դուք որոշեցիք, որ դուք ուզում եք միշտ լինել անվաչմուշներով, մենք չենք հանդիպում այդպես։ Դուք միակն եք, որ դա անում եք։ Ինչպես եկավ այդ գաղափարը, որ դուք ուզում եք։ Նախ ինձ ոչ միայն Երևան, այլ ուղջ Թիվլիզնա ճանաչում, ասեմ իմիջալոց։ Ինչպես չէ, ծայատնովան հիշեցի էլի, ասում եմ ուղջ Թիֆլիսն է ճանաչում։ Բայց դուք անվաչմուշներով եք եղել Թիֆլիս, ուզում եմ իմանալ։ Ես ամենտեղ եմ եղել, ինձ թվում է ես անվաչմուշներով էլ հենց ծնվել եմ։ Սկզբից չմուշկներն են եկել, հետո ես հետևիցն եմ ծնված եկել։ Լավ, հիմա ձմեր է գալիս, դուք անվաչմուշներով էլի մնալու եք։ Ես ձմեր եք զիմնի, լավ է ձեզ։ Ձմեր այնքան էլ չեմ ընդունում, որովհետև Հայաստանում, մանավանդ Երևանում շատ քիչ է ձյուն նստում։ Եթե նկատել եք, ես սահմանապահի պես սպիտակ շորեր եմ հագնում ու ձմերը նորից էլի չմուշկում եմ այսպես։ Իսկ հեշտ է ձմրանը։ Բարդ բան է։ Դե եթե ձյուն չկա, այո։ Ցուրտ չի լավ, ցուրտ չէ։ Ցուրտ ես չեմ զգում, որովհետև ես կոփված եմ։ Ինձ լավ կոփել եմ, սառույցի մեջ միշտ պարկել եմ, ջների մեջ պարկել եմ, ձյունը հալելա։ Դուք էլ կարաք սովորեք, դժվար չի։ Ինչո՞վ գարուն պարկել եք դուք։ Հա լավ պարկել եմ, հանեց։ Շատ լավ, քանի տարի է արդեն, որ դուք անվաչմուշներով սահում եք մեր քաղաքով։ Կամ ընդհանրապես Այո, հիմա դուք մոռացկոտ եք, ես ասացի, ես անվաչմուշներով ծնվել եմ։ Այսինքն Դե տարիք չունեմ։ Երևանում որ հարցնում են, միշտ քանի տարեկան ես ունի երաշտություն ես լսում, արդեն զզվացրել են այդ հացով իհարկե։ Ահա։ Միշտ ասում եմ 103 տարեկան ու սպիտակցի Հայկո ու Գերկ Պավարոտիի հետ։ Այդ այն բանը բռնասալ եք, էլի ոնց է։ Միշտ դա եմ ասում։ Շատ լավ, դուք ինչով եք զբաղվում, ձեր մասնագիտությունը աշխատանքը կարող է նաև։ Դե կարող եմ հպարտանալ, որ չես րանով չի երկրորդով։ Ահա։ Ավարտել եմ Երևանի ոչ շքանշանակագիր ճարտարագիտական համալսարանը, ահա, կիբերնետիկայի բաժինը, ահա, բայց հպարտանում եմ նրանով, որ ինքերոջս հետ, որ արդեն Ամերիկայում այն տարիներին, որ ապրում էի Ամերիկայում, արել ենք մի հրաշալի գյուտ, որը կփոխի երևի աշխարհը, iPhone-ը։ Դա օդը որպես էներգիայի լիակատար աղբյուր գյուտն է, որ մտնեք ինտերնետ, կարող եք այնտեղ տեսնել, եթե Տակաշիկյան ազգանունը, մենք իր ազգանունով ենք դա արել։ Դա մի հրաշալի բան է։ Իրոք որ ու հետաքրքիր նա գործում է։ Ու հետաքրքիր, հա, հիմա արդեն պատենտը ստացել ենք, բայց մի քանի միլիոն դոլար է պետք, որպեսզի արդեն լրիվ մցնել կյանք։ Շուտով, երբ որ բենզինը կվերջանա, նաֆտը կվերջանա, ինձ թվում է հենց դա էլ կլինի շարժիչ ուժը։ Ու հետաքրքիր նաեւ, որ հիմնականում ես ոգևորվել եմ դրանով նրանից, որ հիշել եմ Հիսուս քո խոսքերը,
որ ասում էր ինձ թվում է բոլորը ռուսերեն հասկանում են օրիգինալով ասեմ որ ասում էր я полю влюблённым по стилю пусть поют во сне и наяву я дышу и значит я люблю и значит я живу Ատենց ես գրատախտակին գրեցի որ օթը սերա սերա կյանք հետո սերա հանեցի դուս եկա որ օթը կյանքա ու սկսեցինք ընկերոջս հետ օթը հասախմել ու սախմել ու սախմել այնքան սախմեցինք որ ահավոր մեծ էներգիա ստացանք մեծագույն օգտակար գործողության գործակից իրոք ինձ ասում ասա միակ ճիշտ դեպքն է որ բոլորս միասին կարող ենք գոռալ լևոն լևոն ա իդեպ իդեպ լևոն լևոն իդեպ իդեպ Լևոն ջան, գիտեք, այս գյուտի մասին, որ խոսեցիք, այդ ամեն ինչի մասին, որ խոսեցիք, մենք ինչ առիթով որ ձեզ հրավիրել ենք, դերևի ամենաաննշան բանն է, որ դուք ձեր կյանքում արել եք եւ պետք է աշկի ընկնեք։ Ինձ թվում է, այս գյուտի մասին, երբ որ բոլորը տեղեկանան եւ այս գյուտը սկսի գործել, այն ինչի համար որ նա կոչված է լինել, մենք պետք է հպարտանանք ձեզնով եւ իրոք որտեղ կանգնենք, գոռանք Լևոն, Լևոն, Լևոն եւ ի նկատի ունենանք ձեզ։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Ձեզ շնորհակալություն։ Ամբողջ քաղաքը ձեզ շատ սիրում է, իրոք եմ ասում։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք։